Շատ է, մի 100 200 մի 100 մետր կնի, չէ՞։ Շատ, չէ՞։ Քանի մոտից ֆռում է։ Ֆռումը այդ առանց նայելու։ Որը ստերը կայնես ներում։ Իջնելու ես, պիտի մի քիչ աչով ետաս, հետո թեքնես, չէ՞։ Բալիս։ Էսի հրաշքա, որ մարդու բան չի եղե։ Չես ընս ընս կիշնում ես սա։ Չէ։ Մոտ մի 200-250 մետր կլնի, չէ։ Հը։ Ահ, վսո, 250-ից ավել իջելա։ Ախպեր, մի 200 մետր 200 մետր կլնի, ախպեր կլնի, օթային բազրով մար ֆուտբոլի դաշտա, որ ես կլնի ֆուտբոլի դաշտա, այմի բալի ժողովուրդ բայց էսի պտի բանով հանեն էլի լե հետ ախպեր դիպետքա չկա էսի են մեր կարան էր երկար տրոսնեց Ինչա։ Ատմ պայտակ կողնորոշվել է։ Այս տորմուս տված այդ չու, ինչ ուզում է սասա։ Ինյա ծայտակ տորմուս ատորմուս։ Դու կարոր մարդու բան չի եղե։ Եսի հրաշկա, իմ արև։ Հանգաց ուվեր թեքը ուչ մեր Thank you.